mesne shat shadel irens dan mech te irens gurtskin vra khachne vor gdren artyok anor nitagan hasratsovutyunne vor mezi grel guda te ay mets karapar vor Christosom khortanishvetsav Փրկության միջոց եւ փրկության ճանապարհ։ Ինչ է այդ փրկությունը եւ ինչ է այդ հաղթությունը։ Քրիստոս իր խաչով եւ իր մահով, ինչպես մենք եկեղեցի մեջ կսենք, մահվամբ զմահ գողյած եւ հարությամբ նյուրով, մեզ զգյանս բարքելյած, խաչով հաղթեց մահվան և խաչով մեզի նոր գյանք է, որ բարքևեց, և այդ նոր գյանքն է, որ հաղթությունն է, զորությունն է և փրկությունը, սակայն մենք Քրիստոսը կտեսնենք խաչին վրա, բայց ոչ մեկադեն Խաչյալը խաչին վրա կպահեն, այլ զայն իր հարուցյալ վիճակի մեջն է, որ գնդունին ու տավանին, և հոս կգայանա խաչի մեծությունը, խաչի զորությունը և խաչի հաղթությունը, այդպես որ սիրելի հավատացյալներ, Եվ ձեր գուսկերուն վրա կգրենք խաչը, նիցականեն ավելի անոր եդին գեցած քաղափարը, եգնային ճշմարտությունը, փրկության խորհրդանիշն է, որ պետք է ընթրնենք և անոր համացայն զայն գրենք ձեր գուսկին վրա, դամ ձեր ընտանեկան հարգեն ներս ձեր դունելու մեջ. Այդ ժողովուրդը, այդ խաչը առավ և սեպականացուց։ Մենք շատ հաճախ գանվանվինք խաչաչարչար ժողովուրդ, խաչով չարչարված ժողովուրդ, և ինչու համար այդպես կկոչվինք, քանի որ խորավես հավատացինք խաչին ու հետևեցանք խաչին, Խաչին համար մեր պատմության ընթացքին ազում և ազում արիտներով մեր արյունը հեղեցինք, որպեսի կյանք ունենանք, որպեսի հավիտենականություն ունենանք, որպեսի կյանք ունենանք ու ապրինք, այո, նհատակություն ունեցանք, Սակայն մեր ներկայությունը գենտանության խորհրդանիշն է և գենտանությունն է մեր ժողովրդին և մեր եկեղեցին։ Այդպես որ խաչը, զարթմը, ցեղականությունը չեղավ մեզի համար, այլ մեր մորթին մեջ, մեր մարմնին մեջ, մեր հոգին ու սրտի մեջ եղավ այն, որ մեզ փրկության առաջնորդեց և անմահություն անմահության ժառանգորդը դարձուց։ Խաչը խորհրդանիշ է վատության, սակայն Քրիստոսով անիկա փրկության խորհրդանիշ դարձավ, ու հայը հավատալով անոր փրկության ճանապարհին և փրկություն ունեցավ, իր կյանքի ընթացքին, մենք նոր է, որ մի քանի օրեր կամ շաբաթներ առաջ ապրիլ 24-ի ոգեգոչումը կատարեցին, եթե ժամանակին մի քանի տարիներ կամ տասնամյակներ առաջ ողբի ու գոծի ժամանակահատվածն է, այսօր հաղթության և զորության խորհրդանիշն է, որտեղ մեր ժողովուրդը կիցավ իր խաչով կալել, հասնի կողքոտա, մտնել քերեզման,
Sagain Harutyan Jishmardutyan Piv Avedi Sol Abril Yev Koya Devel Mer Koyutyuna Ait Hachi Zorutyan Yev Hachi Oknaganutyan Shnorive Tog Mer Gyanki Mej Hach Allah Mezi Arachnord Ugetsuits Hachko Yeritsimez Abaven Aizen Havidianes. Amen.